Ասում են, եթե անընդհատ եւ անվերջ քայլես գնացքի գծերի վրայով, երբեք չես մոլորվի։ Հոգնել եք երկար մեքենա վարելուց, տրաֆիկների մեջ ժամերով սպասելուց, երկար նստելուց, բայց անպայման ուզում եք ճամփորդել եւ ձեր շաբաթը կամ ձեր երկօրյա հանգիստը հետաքրքիր անցկացնել, ահա եւս մեկ տարբերակ։ Այսօր մենք գտնվում ենք Գլենդելի ամթրակի գայարանում եւ որոշել ենք մեր շաբաթօրյա հանգիստը անցկացնել ուրիշ տեսակ։ Մենք վերցնելու ենք այստեղից ճեպընթացը եւ ուղևորվելու ենք դեպի Սանտա Բարբարա։ Ուրեմն այս ճեպընթացը ձգվում է ամբողջ խաղաղ օվկիանոսի ափով 1 Սան Դիեգոից դեպի մյուս կողմի վրա, դեպի Սան Լուիս Աբիսպո, եւ ամբողջ ծովափով 1 բոլոր ծովափնյա քաղաքներում կանգառներ ունի։ Ահա մենք գտնվում ենք բիզնես կլասի վագոնում, շատ հարմարավետ նստատեղեր են այստեղ։ Այստեղ գնացքի մեջ կա նաև աղփաման, մաքուր ենք պահում մեր գնացքը, մեր վագոնը։ Աղմիայն այստեղ կան նաև բնականաբար ձեռքերը մաքրելու համար նախատեսված հեղուկ։ Մի խոսքով ամեն ինչ հարմարացված է ապահով եւ անվտանգ ճամփորդության համար։ Այստեղ է գտնվում են արդեն զուգարանները, տեսնենք իրանցից ինչ է սրանք ներկայացնում։ Բավականին, այստեղ ընդամենը հանգստի սենյակ է եւ արքի բերելու ինքդ քեզ, եթե ցանկությունը կա, այստեղ էլ արդեն ոնցորդ է զուգարանն է, երևի թե դուրը ինչպես է փակվում, այս դուրը չեն փակվում։ Փոքրիկ պատկերացեք ավելի մաքուր, քան թե որևէ օթանավի կամ նավի զուգարանները։ Այո, բիզնես կլասը ունի փոքրիկ առավելությունները։ Իմիջայլով շատ հետաքրքիր է, բայց գնացքի մեջ կա նաև Wi-Fi, առանց անվճար Wi-Fi, առանց ծածկագրի, եւ դուք հանգիստ կարող եք միանալ այդ Wi-Fi-ին եւ օգտագործել ինտերնետը։ Այստեղ կան հարմարացված նաև իսկավորման համար հարմարացված։ Իմիջայլով, եթե ուզում եք խորամանկություն անել եւ վերցնել, ասենք, առաջին էկոնոմ կլասի տոմս, բայց ճամփորդել բիզնես կլասը, ուտա ձեզ մոտ չի ստացի, որովհետև այստեղ ամեն կայարանում բարձրանում են եւ սպուգում են տոմսերը, հրամանկությունը չի անցնում։ Հիմա մենք կանգ ենք արել Բրբանկի կայարանում։ Բոլորս ճանաչում ենք մեր քաղաքները միայն դիմացից, միայն արտաքին շուկը մեզ ծանոթ է դիմացի կողմից, իսկ այսօր մենք ուսումնասիրենք մեր բոլորի սիրելի քաղաքները, այսպես ասած, Վարակույի հետևից, կտեսնենք ինչ է կատարվում հետևի կողմից։ Հիմա մենք գտնվում ենք Վենայսի կայարանում։ Last call for Van Nuys. Վենայս քաղաքի, այսպես ասած, աստառը մի քիչ ավելի անմխիթար է։ Այս պահին դու կարող եք նկատել, սա Վենայս քաղաքի հակառակ կողմն է։ Ահա հասանք Չասվորտ կայարանից, կվերցնենք հաջորդ ուղևորներին եւ շարունակենք։ Իմիջայլով ամեն մի կայարանում շատ կարճ է կանգնում գնացքը, 3-ից 5 րոպե։ Հետևում թողնելով Լոս Անջելեսի գորշ ներքնազգեստը, վերջապես հասանք Վենտուրա եւ շուտով կմոտենանք Լովեզերքին եւ ուղիղ 1 ժամ 20 րոպեի չափ խաղաղ օվկիանոսի Լովեզերքի ամբողջ այդ տարածքով մեկ ընկած այդ գեղեցիկ վայրերով մեր գնացքը մեզ կհասցնի Սանտա Բարբարա։ Արդեն Կարպենտերիա ենք հասնում,
Իմիջալոց կա, իմիջալոց բոլոր կայարանները այն քաղաքների բնակվում են ծովափին մոտիկ, բոլոր կայարանները շատ մոտ են ծովափին եւ ուղակի քայլելով 3-ից 5 րոպեվա ընթացքում հնարավոր է հասնել ծովափին եւ պետք չէ ոչ մեքենա վերցնել, ոչ մտածել ուղադրամիջոցի մասին։ Մոտենում ենք Կարպենտերիային, Կարպենտերիան ևս շատ փոքրիկ ծովափնյա եւ շատ գեղեցիկ քաղաք է, որտեղ նույնպես կարելի է մեկօրյա ամբողջական հաճելի հանգիստ անցկացնել։ Արդեն 10 րոպեից կմտնենք Սանտա Բարբարա եւ տեսնենք արդեն Կարպինտերիայից Սանտա Բարբարա վերջին կայարանն է եւ տարածքը ամբողջությամբ անցնում է օվկիանոսի ափամերձ։ Օքեյ, արդեն Սանտա Բարբարայում ենք։ Եղանակը հրաշալի է։ Այսօրվա մեր ճամփորդության նպատակակետը լինելու է Սանտա Բարբարայի բուսաբանական այգին տեսնելը, որը լինելու ենք առաջին անգամ։ Արդեն մենք գտնվում ենք Սանտա Բարբարայի բուսաբանական այգում։ Սա դեռևս մուտքի մոտ ենք, հիմա պիտի ուղակի զբոսնենք եւ տեսնենք թե ինչ կա այստեղ։ Այս կողմի վրա գնում է պիկնիկ, պիկնիկի տարածքներ են, իսկ ներքևը իջնում է դեպի կամուրջը։ Միջալոց Սանտա Բարբարայի քաղաքը դիտելով կամ ծովափը տեսնելով երբեք չես պատկերացնի, որ քաղաքի խորքում կա այսքան գեղեցիկ բնություն, այսքան կանաչ եւ ծառախիտ տարածքներ։ Իհարկե այս ամենը ազգային պարկում է իրենց գտնվում, այգիում, եւ մուտքը բնականաբար վճարովի է, բայց շատ գեղեցիկ է։ Ենթադրվում է, որ այստեղ ժամանակին գետ է հոսել։ Մուտքի մա այս գետը ամբողջով ինձ համակել է, բայց միևնույն է բնությունը շատ գեղեցիկ է։ Վայրի օրխիդեաներ են։ Արևի ժամացույց է։ Եվ իհարկե չենք մոռանում այցելել նաև ծովափ, դե ինչ Սանտա Բարբարա առանց ծովափի, այսօր հրաշալի եղանակ է եւ ծովափում հրաշալի ժամանակ կարելի է անցկացնել մինչև մեկնումը։ Ահա եւ այն Սանտա Բարբարայի լողափը։ Իհարկե եղանակ այնքան էլ բարենպաստ չէ ջուրը մտնելու համար, բայց շատ բարենպաստ է զբոսնելու, հանգստանալու եւ այս գեղեցիկ բնությունը եւ այս հաճելի օդը վայելելու համար։ Ահա եւ Սանտա Բարբարայի լեգենդար ծառը, որը կոչվում է Սիրահարների ծառ։ Սա իր պատմությունն ունի, իր լեգենդն ունի, բայց դա արդեն ուրիշ պատմություն է։ Ահա եւ վերջ, մենք գտնվում ենք Սանտա Բարբարայի կայարանում, նարմթրակի կայարանում։ Սպասում ենք մեր գնացքին, արդեն ժամը 7-ն է մոտենում եւ մեր գնացքը շտով մեզ այստեղ կտանի դեպի Գլենդել։ Ավարտվեց եւս մեկ ճամփորդություն, եւս մեկ օր դարձավ հիշողություն, իսկ կյանքը հետաքրքիր է իր հիշողություններով։ Հանդիպենք։